2016 թվականի հունիսի 1-ը երեխաների պաշտպանության միջազգային օրն է։ Հայաստանի զարգացման նախաձեռնություններ հիմնադրամի եւ Վրաստանի աջակցություն կրթական ասոցիացիայի նախաձեռնությամբ ու Վիրահայոց թեմի Հայերտուն կենտրոնի աջակցությամբ երեխաների տոնը նշվեց Վիրահայոց թեմի Թբիլիսիի Սուրբ Գևորգ առաջնորդանիստ եկեղեցու բակում, կազմակերպված բարեգործական գործողություն մրցույթով։ Միջոցառումն իր ներկայությամբ պատվել էր Վիրահայոց թեմի առաջնորդի օգնական հոգեշնոր տերխորեն Վարդապետ Հովանիսյանը։ Այդիա հիմնադրամի ներկայացուցիչ Էլեոնոր Ամալխասյանի եւ Վրաստանի աջակցություն կրթական ասոցիացիայի նախագահ Քեթևան Աբեսաձեի գլխավորությամբ մայրաքաղաքի հանրային եւ մասնավոր դպրոցների տարբեր ազգի շուրջ 50 աշակերտների համար Սուրբ Գևորգ եկեղեցու բակում կազմակերպվեց «Ես նկարում եմ հին քաղաքը» կարգախոսով մրցույթ։ Տարբեր դպրոցների երեխաներ այսօր հյուրընկալվեցին Սուրբ Գևորգ եկեղեցում, եբրայական սինագոգայում, իսլամական ջումա մսկիթում եւ ուղափար Սուրբ Սիոնի տաճարում։ Երեխաները մեծ բավականություն ստացան, իսկ մեր նպատակն էր աշակերտներին ծանոթացնել տարբեր ազգերի հետ խաղաղ համակեցության օրինակին, նրանց ընդգրկել բարեգործական ակտիվություններին եւ աջակցել ստեղծագործական եւ ինքնադրսեւորման ունակությունների զարգացմանը։ Երեխաներին ցույց տվեցին եւ բացատրեցին, թե ինչպես են դարեր շարունակ վրացական մի կտոր հողի վրա հաշտ ու խաղաղ ապրում տարբեր ժողովուրդների զավակները։ Մեր ցանկությունն է նաեւ այս հաջող սերնդի մոտ զարգացնել բարեգործություն կատարելու ունակությունները։ Երկուժամյա գործնական աշխատանքից հետո հեղինակավոր Մրցատյանը հավաքեց երեխաներին նկարած հին քաղաքի պատկերները։ Մրցույթի մասնակիցների վերջնական տեսքով աշխատանքները կգնահատի Մրցատյանը եւ դրանք կվաճառվեն Աճուրտի կարգով Հայարտուն կենտրոնում։ Ստացված գումարը կփոխանցվի Կոջորի սահմանապակ կարողություններով երեխաների տան բանկային հաշվի համարին։ Երեխաների օրը իրավամբ տոնական դարձավ Հայարտուն կենտրոնի ստեղծագործական խմբերի մասնակցությամբ տրված համերգով։ Այսօրվա միջոցառումը շատ գեղեցիկ միջոցառում է, ասեմ, որ նրա համար, որովհետև տարբեր ազգի երեխաներ են այս միջոցառմանը մասնակցում, հայեր, վրացիներ, եզդիներ, ռուսներ, քրդեր եւ այլն։ Եվ այսպես ասած, մենք ցույց տվեցինք այս միջոցառման, որ կարելի բոլորս միասին նկարենք Թբիլիսի եւ հետո վերջը բոլորս միասին երգենք հայերեն, անգլերեն եւ ռուսերեն երգեր։ Հատկանշական է, որ միջոցառման ընթացքին հայաստանցի մի ձեռներից կատարեց 500 լարի նվիրատվություն։ Միջոցառումն ավարտվեց երեխաների հյուրասիրությամբ։